Արփինե Նավասարդյան, Օրագիր Նյուզ։ Պարոն նախագահ, մինչև շատերը ձեզ կոչ են անում հեռանալ քաղաքականությունից, հայտարարելով, եթե դուք մասնակցեք ընտրություններին, Նիկոլ Փաշինյանը վերընտրվելու է, ինձ հետաքրքիր է, ինքներդ երբևէ մտածել եք այս մասին եւ ինչը կարող է ստիպել ձեզ հեռանալ քաղաքականությունից, քանի որ դուք էլ քիչ առաջ նշեցիք, կցանկանայիք ազատվել այդ բեռից, ինչը կստիպի ձեզ ազատվել այդ բեռից։ Շնորհակալ եմ։ Հա։ Հետարքիր հարց է, երևի ամենից հաճելի հարցն է։ Նայեք, այս հարցը դուք ընդհանրապես այս հարցը մամուլում եւ այլևալ հնչեցվում է մի կոնտեքստում, որ նախկինները, չէ, սենց միացնում են նախկինները, որ գնան, պայծառ ապակա կբացվի ուրիշների համար։ Իմ մոտ միշտ հարց է առաջանում, թե ինչն է հիմքում այդ նախկինների նույնացումը։ Պետք է չէ այդ հարցը առաջանա։ Բնավորությամբ լրիվ տարբեր ենք 3 նախկին նախագահները։ Եթե հնարավոր է 3 տարբեր իրարից շատ հեռու սենց մարդիկ հորինել, ապա մենք այդ 3 նախագահներն են, Տեր-Պետրոսյան, ես եւ Սերժ Սարգսյանը։ Լրիվ տարբեր ենք բնավորություններով։ Հայացքներով եւս լրիվ տարբեր ենք։ Աշխատանքի ոճով եւս լրիվ տարբեր ենք։ Մեր աշխատած տարիների արդյունավետությամբ եւս լրիվ տարբեր ենք։ Թիմային տեսանկյունից եւս լրիվ տարբեր ենք։ Ինչն է մեզ միայն միացնում։ Մեր աշխատանքային գրքույկում գրած, որ նախագահ ենք եղել։ Ուրիշ բան մեզ չի միացնում։ Ու չեմ ասում ով է լավ, վատի մասին չի, ոչ տարբեր ենք։ Հիմա լավ, եթե միայն այն հանգամանքը, որ աշխատել ենք նախագահ, բավարար է, սենց նույնացնել եւ ասել դուք սենց փաթեթային, դուք չպիտի մասնակցեք, որովհետեւ եւ այլեւալ, եկեք մի հատ մտածենք, ասենք բոլոր նախարարները չպիտի մասնակցեն, որովհետեւ նախարարներ են եղել, բոլոր падգամավորները չպիտի մասնակցեն, падգամավորներ են եղել, բոլոր օմբուդսմենները չպետք է մասնակցեն, որովհետեւ օմբուդսմեններ են եղել եւ այսպես շարունակ։ Սա նորմալ է։ Իհարկե նորմալ չի։ Հիմա եթե կոնկրետ ին վերաբերալ բան ունեք ասելու, ասեք։ Դե Փաշինյանն ասում է, որ թալանել եք դուք։ Okay, Փաշինյանը էլ ինչ պիտի ասի, իհարկե պիտի ասի։ Հա, հիմա հետարքիրը գիտեք ինչն է, որ Փաշինյանը եկել է մի կարգախոսով, որ բանա չէ, որ ժողովրդին սիրում է, հետո պարզվեց, որ փողն է սիրում, ոչ թե ժողովրդին։ Եթե ժողովրդին սիրեր, թոշակառուների վիճակը այսպեսինը չէր լինի։ Եվ այսպես շարունակ չեմ ուզում այս թեման շարունակել, ենթադրում եմ, որ մեկը ինչ-որ հարց երևի կտա։ Ես ամեն ինչի մեջ փորձում եմ փնտրել ռացիոնալ ինչ-որ մի բան եւ փորձում եմ տրամաբանել։ Անտրամաբանական է։ Ամեն մարդ ինքն է որոշում իր մասնակցությունը, իր մասնակցության ձևաչափը եւ ինքն է փորձում գնահատել, թե ինչ արդյունավետությամբ ինքը կարող է մասնակցել։ Հիմա ինչ կոնկրետ ինչ վերաբերում է ինձ։ Նայեք, ես վերջապես 2008 թվականին որևէ պետական պաշտոն չպայեցի, չէ, ես թողել եմ գնացել, հեռացել եմ։ Եվ իմ կյանքի ամենից երջանիկ տարիները եղել են 2008-2018 թվական։ Ազատ մարդ, աշխատել եմ մի հսկայական ընկերությունում, մեծ գումար եմ վաստակել եւ ազատ պատասխանատվություն չեմ կրել ամեն ինչի համար։ Սա մի ուրիշ հաճույք էր մի մարդու համար, որը 88 թվականից մինչև 2008 թվականը միշտ ծանր փորձություններով անցնում էր, միշտ կրիզիսային, ճգնաժամային իրավիճակներում պատասխանատվություն էր իր վրա ստացնում։ Հիմա այն վիճակն է, որ եւս ճգնաժամային է, եւս պատասխանատվություն ստանալու կամ պատասխանատվությունից խուսափելու ընտրության առջև եմ ես կանգնած։
Ես համարում եմ, որ իզնից լավ այս վիճակից ոչ ոք չի կարա երկիրը անել։ Եվ դրա համար եմ մասնակցում։ Եթե մեկի անունը տակ, ով ավելի մեծ փորձ ունի, ասենց բոլոր ուղղություններով, շատ բարի։ Հիմա սա եմ ասացին։ Բայց այս ամեն ինչի մասին մենք երբ որ ներկայացնենք մեր ձևաչափը մասնակցելու, ես լրացուցիչ կարծում եմ ամբողջ թիմով եւ դուք թիմը կտեսնեք եւ ամբողջ թիմով այդ ամեն ինչի մասին խոսանք։ Դեռ վերջնական որոշումը չկա, դրա համար sense մի քիչ առաջ ես առաջ ընկա, բայց դուք ինձ առաջ բրդեցիք։